հրաժարականը հենց ինքն է տվել։ Անընդհատությունը սամանադրական դատարանը չէ, որ պետք է կայլի ասել խաթարի, այլ հենց այդ անձն է ինքը խաթարել։ Եվ դա ի դեպ ես որևէ խնդիր չեմ տեսնում դրան։ Անձը կարող է ունենալ ցանկություն հրաժարվելու պարտականությունների կատարումից, կարող է նման կամահայտություն ունենա։ Սամանադրական դատարանը այսօր դա չէ, որ պետք է իրականացնի, այսինքն ասի, մենք սրանով հաստատում ենք անընդհատության խաթարում։ Ոչ, անընդհատության խաթարումը հենց անձը ինքը ապրիլի 25-ին 2021 թվականի հայտնել է։ Այլ հարց է, որ անընդհատության, կարելի ասել, դադարման հետ կապված իր կամահայտությունը հայտնելով հանդերձ, վերջինս ստանձնեն են նաև բարձր դատարանի դերակատարումը մեկնաբանելու սամանադրական նորմերը, մեկնաբանելու, թե արդյոք հրաժարականի դեպքում ինքը կարող է շարունակել պարտականությունների կատարումը, թե ոչ։ Շատ հետաքրքիր է նաև բարձր դատարան, որ նույն երրորդ անձի ներկայացուցիչները ևս վերլուծում էին իրավիճակը, հասկանում եք, այսինքն իրենք կատեգորիկ դատողություններով հանդես չէին գալիս, օրինակ ասում էին, որ մտահոգություն կառաջանա, բայց այդ ժամանակ նման կարևոր պաշտոնը զբաղեցնողը որ չի լինում, բա ինչ հետևանք կլինի։ Կներեք, բարձր դատարան, մենք նաև մեր այս ժամանակակից իրողության մեջ տեսել ենք իրավիճակ, որ մենք նույնիսկ արտաքին գործերի նախարար, փոխնախարար, նախարարի պարտականությունները կատարող չունենք, եւ փաստացի Հայաստանի Հանրապետությունը նույնիսկ այդ իրավիճակն էլ է փորձում հաղթահարել։ Ուզում եմ հատուկ ֆիքսել, նախկինում երբևէ նման կերպով բարձրագույն պաշտոն զբաղեցնողի պաշտոնավարման անընդհատության իրավիճակը չի եղել, այսինքն սովորույթը ի վերջո որոշակի նմանատիպ փաստական հանգամանքների ելակետով է ձևավորվում։ Այս իրավիճակը այդ սովորույթին բարձր դատարան չի վերաբերում, որովհետև մյուս դեպքերում, հա, ենթադրենք 2017 թվականի ընտրություններ կամ 2008 թվականի ընտրություններ կամ 2012-ի, այնտեղ պարզապես իրավունքի ուժով հրաժարականի ինստիտուտն էր գործում։ Կառավարությունը արձակվում է, պաշտոնակատար են դառնում մինչև ընտրությունների արդյունքները։ Այնտեղ ոչ մեկ իր կամահայտությամբ չի արել դա, սովորույթը ձեր վկայակոչած վերաբերում է այդ իրավիճակին։ Այս իրավիճակը լրիվ այլ է, անձը իր սուբյեկտիվ ցանկությունը հայտնելով, դրա հետ զուգահեռել մի հատ էլ ասել է իր սուբյեկտիվ ցանկությունը, որ գիտեք ինչ կա, ես շարունակելու եմ պաշտոնավարել, պարտականությունները շարունակելու եմ կատարել, չի փորձել օրինակ սամանադրական դատարանի այդ հարցը բարձրաձայնել։ Ինչ խնդիր կար դրանում, եթե կարծես թե տպավորությունն է, որ երկար ժամանակ նախապատրաստվում էին, մարտ ամսին կարծես թե որոշվել էր, չէ՞, որ ինչպես երրորդ անձն է պնդում, որ արդեն լինելու են ընտրություններ, օրն էլ էին նշում, բա սամանադրական դատարանը 2015 թվականից ի վեր նաև լիազորությունների վերաբերյալ վեճը լուծելու լիազորություն ունի, բա թող այդ հարցը բարձրաձայն էին սամանադրական դատարանում։ Իմ համար նաև բարձր դատարան անընդունելի է, որ որևէ մի անձ, առավելևս նման բարձրաստիճան պաշտոնյա, որոշի նման տեսակ, կարելի ասել, նույնիսկ երրորդ անձի կողմից վիճարկվող, առնվազն ոչ կատեգորիկ ձևով, հարցի վերջնական սահմանադրական մեկնաբանումը, եւ նորից բարձր դատարանը չէ, որ պետք է առաջին անգամ արձանագրի անընդհատության խաթարում, բնավ այդ հարցը չէ բարձր դատարանի առջև, հենց անձը ինքն է արդեն դա արձանագրել։ Պարոն Վարդևանյան, դուք ձեր բացատրությունում նշեցիք competence doctrine-ի կիրառման անհրաժեշտության մասին, ես խնդրում եմ դուք հստակեցնեք, դուք նկատի ունեք competence-ի կիրառությունը անհրաժեշտությունը, որովհետև սահմանադրական դատարանը ինքնին չունի սահմանադրական լիազորություն ինցիդենտ վերահսկողություն իրականացնելու, թե սա ավելի շատ ռեալ հնարավորության խնդիր է սահմանադրական դատարանի համար կոնկրետ իրավակարգավորումների պայմաններում, որ հենց ինցիդենտ վերահսկողությունը պետք է իրականացվի, արդյոք հնարավոր է այս վեճի շրջանակներում անցնել նաև նորմի, սահմանադրականության ստուգմանը, եթե նույն ակտով հրապարակել։ Շնորհակալություն բարձր դատարան, սա ևս իսկապես հետաքրքիր հարց է։ Ներողություն, ոչ թե իրավաբանական հնարավորության, այլ առհասարակ հնարավորության խնդիր, նաև ժամանակային գործոն, կողմերի չներկայացվածություն որոշ դեպքերում եւ այլն։ Շնորհակալություն,
Ես բարձր դատարան հետևյալ կերպ եմ կարծում։ Նաև իմ խոսքում ես competence-competency հարցին անդրադարձային տրամաբանությամբ, որ նույնիսկ եթե ենթադրենք, այսինքն, առաջնային պնդումս այն է, որ բարձր դատարանը սույն վեճով այո կարող է ինցիդենտ կերպով իրականացնել նորմերի սահմանադրականություն։ Առաջ, եթե նույնիսկ ենթադրենք, որովհետև բոլոր դեպքերում, երբ բարձր դատարանի հարգարժան դատավոր պարոն Թովմասյանը, բարձր դատարանի հարգարժան դատավոր պարոն Շաթիրյանի հետ հարց ու պատասխաններ ունենում, առնվազն ես հասկացա, որ այստեղ կարող է որոշակի մեկնաբանման հարց առաջանալ։ Կարող են ինցիդենտ կերպով սահմանադրականություն իրականացնել նորմի գնահատման, թե ոչ։ Ես այդ տեսանկյունից կրկին պնդում եմ, որ այո կարող են։ Նաև հեսա հիմնավորումներն էլ կներկայացնեմ։ Բայց եթե նույնիսկ ենթադրենք, որ նման արգելակ կա, competence-competence լիազորության շրջանակներում, հենց բարձր դատարանաստեղության միակ բացառիկ մարմինը լինելով դրա իրացման համար առավել քան տեղավորվում է այս իրավիճակում։ Բայց եկեք սկզբից կանգ։ Պատասխանողի վերաբերյալ էլ նաև կարծես թե հենց ներկայացվածության հետ կապված նորմի հարցերը առաջանում։ Սահմանադրական դատարանը 2017 թվականին, երբ արձանագրեց, որ այլևս կամ հետագայում պետք է նաև սահմանադրական դատարանը ակտի սահմանադրականության գնահատման կառուցակարգերը իրացնի, այդ ակտը վերաբերում է իհարկե կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ընդունված որոշման, մի որոշում, որը անխուսափելիորեն իր մեջ պարունակում է ընտրական օրենսգրքի դրույթները, որովհետև կենտրոնական ընտրական հանձնաժողովը փաստացի իր այդ ակտով իրացնում է ընտրական օրենսգրքի դրույթները։ Ես գտնում եմ, որ նման պայմաններում բարձր դատարանը անխուսափելիորեն պետք է այդ հարցին անդրադառնա, այլ կերպ չի էլ կարող։ Եթե կենտրոնական ընտրական հանձնաժողովի ակտի սահմանադրականությունը պետք է գնահատվի, այդ դեպքում այդ ակտում վկայակոչած նորմերից պետք է բարձր դատարանը խուսափի, բնավ ոչ, ես նույնիսկ այդ իրավիճակը բացառում եմ։ Մի հետարքիր հանգամանք էլ կա։ Վստահ եմ, բարձր դատարանը նաև նկատել է, որ ենթադրենք սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքի 78-րդ հոդվածում, որը վերաբերում է Հանրապետության նախագահի վերաբերյալ ընտրությունների վեճերին, այնտեղ ուղղակիորեն նաև առանձին դրույթով էլ է արձանագրված ակտերի սահմանադրականության գնահատման լիազորության հարցը։ Եվ ի՞նչն էր այդ արկազորության հարցը։ Եվ ի՞նչն էր այդ արկիր։ Երրորդ անձի ներկայացուցիչը անդրադառնալով այս հարցին, օրինակ, բարձր դատարանը նշում էր, որ արդեն իսկ 77-րդ հոդվածով գրված է, թե ինչ որոշումներ պետք է կայացնի դատարանը։ Այդ որոշումներում չկա նորմահանը։ Այդ որոշումներում չկա նորմա հակասող եւ անվավեր ճանաչելը։ Օրինակ, հա, միտքը հետեւյալում էր։ 78-րդ հոդվածում էլ է այդպես։ 78-րդ հոդվածում էլ կան կոնկրետ որոշումներ, որտեղ թվարկված չի նորմը սահմանադրությանը հակասող, 8-րդ հոդվածում էլ կան կոնկրետ որոշումներ, որտեղ թվարկված չի նորմը սահմանադրությանը հակասող եւ անվավեր ճանաչել։ Բայց գործիքը որպես այդպիսին արձանագրված է եւ առավել քան տրամաբանական է էստիս, որ նշված գործիքը պետք է տարածվի նաեւ ընտրությունների վերաբերյալ առասարակ վեճերով, քանի որ հաշվի առնելով նաեւ խորհրդարանական կառավարման համակարգի անցումը, ԿՀ-ի ակտի սահմանադրականության գնահատման, կարելի ասել պատվիրանը, որ 2017-ին տրվեց, պետք է այն իրացվի։ Եթե բոլոր դեպքերում տրամաբանությունը այն է լինում, որ նշված գործիքը ինցիդենտ կերպով նորմերի սահմանադրականության գնահատումը հնարավոր չէ իրականացնել, ապա առնվազն միջազգային փորձում, օրինակ ես Գերմանիային էի նշել ու կարծում եմ շատ տեղին է նաև, որտեղ շատ նորմեր, նաև գաղափարներ, իրավակիրառական իմաստով սահմանադրական արդարադատության, Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանը միշտ իրեն հարազատ է համարել գերմանական փորձը սահմանադրական արդարադատության։ Այնտեղ ընտրական վեճերի հենց տրամաբանությունը առաջնային, հենց սահմանադրականության գնահատումն է նորմերի առաջնայինը, որտեղ ես եւս գտնում եմ, որ սահմանադրական դատարանը օրինականություն զուցտուող չէ։ Պարոն Վարդավանյան, թույլ տվեք, որպեսզի մենք ձեր ժամանակը շատ չօգտագործենք։ Ես հասկացա ձեր պատասխանը, ինչ այն հարցը շատ հստակ էր, դուք նկատի ունեիք, որ այդ դոկտրինը պետք է կիրառել, որովհետեւ դուք կարծում եք սահմանադրական դատարանը չունի նման լիազորություն։ Ես գտնում եմ, որ սահմանադրական դատարանը միանշանակ ունի այդ լիազորությունը, բարձր դատարան, բայց եթե մենք գալիս ենք այն իրավիճակին բանավեճի, որովհետև եթե նկատեցիք, երրորդ անձը պնդում է, որ չունի, բարձր դատարանի հարց ու պատասխանից տպավորություններ առաջանում, որ հնարավոր է նման հարց առաջանա, ես գտնում եմ, որ դա նույնիսկ եթե ենթադրենք ձևակերպման մեջ է, բայց առաջնային պատասխանը հստակ է, միանշանակ ունի։ Շնորհակալություն։ Պարոն Վարդավանյան, ձեր դիմումի եւ բացատրությունների մի զգալի մաս վերաբերվում է
քվեարկությանը ենթադրաբար քվեարկությանը չմասնակցած ընտրողների մասնակցության նրանց փոխարեն մասնակցություն ցույց տալու եւ ենթադրաբար նաեւ ցուցանիշներ ցույց տալու վտանգավոր ընտրախախտմանը սա խիստ վտանգավոր ընտրախախտում է եւ եթե տեղ է գտել հատուկ ուշադրության կարիք ունի ես վստահ եմ դուք նաեւ տեղյակ եք որ ընտրական օրենսգի ծանրադրական օրենքի 48-րդ հոդվածի 17-18-րդ մասերը տալիս են վերահսկողական մեխանիզմներ մասնակիցներին ընտրական գործընթացի նման խնդիրները վերհանելու կարճ ասեմ որ իմ գնահատմամբ այդ վերահսկողական մեխանիզմները հայաստանի ընտրական իրավունքի մեջ հեղափոխական փոփոխություններ են եղել եւ ես կարող եմ վստահաբար ասել որ դա նաեւ եվրոպայի խորհրդի պատմության մեջ հեղափոխական փոփոխությունը եւ այսօր Եվրոպայի խորհրդում հայկական նախադեպերին հղում են տալիս եւ հատկապես ապարտանալու առիթը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, որովհետեւ դա եղել է իշխանության, ընդդիմադիր ուժերի եւ քաղաքացիական հասարակության կոնսենսուալ համաձայնության արդյունք։ Եվ շատ դժվարությամբ է ձեռք բերվել բոլոր կողմերից։ Ամեն մեկը իր լեգիտիմ շահն ասրան առաջնես դալիճում մի քան մարդիկ, որոնք ուղղակի են մասնակցություն են ունեցել։ Եվ ես ճիշտ ասած տարակուսած էի, որ այս գործիքը որևէ կերպ, ինչքանով որ ներկայացված փաստական տվյալների ծերումը չի օգտագործվել։ Ինչն է պատճառը՝ ռեսուրսի պակասությունը, նպատակահարմարությունը, չի օգտագործվել, նկատի ունեմ, բացառենք Տիկին Ջեմա Մարտիրոսյանի դեպքը։ Բայց եթե միայն դա է չմասնակցածների մասնակցությունը կեղծելու դեպքը, չակերտավոր կեղծելու, եւ եթե դատարանին իրապես համարի, որ դա միակ դեպքն է, եւ եթե դա կարևոր հանգամանք համարի, սա իսկապես մեկս մյուսին շնորհավորելու առիթ է, որ մենք այս քաղցկեղիցի վերջո ծերմպահ ենք մնում։ Որն է պատճառը, որ այս գործիքը չի օգտագործվել։ Շնորհակալություն բարձր դատարան։ 2017 թվականի ընտրությունների ժամանակ այս գործիքը արդեն իսկ ներդրված էր։ 2016 թվականին ընդունված ընտրական օրենսգիրքը իսկապես նաև շատ կարևոր արձանագրում կատարվեց հեղափոխական ընտրական օրենսդրությունը։ Այն նախատեսեց մի շարք նոր կառուցակարգեր, այդ թվում ցուցակների հրապարակումը եւ այլն։ 2017 թվականի ընտրությունների ժամանակ նման գործիքակազմի իրացումը իմ հիշելով եւս չի իրականացվել։ 2018 թվականին եւս չի իրականացվել, ցավալիորեն 2021-ին եւս չի իրացվել։ Ես տրամաբանությունը առնվազն Հայաստան Դաշինքի տեսանկյունից կարող եմ ասել։ Նշված խնդիրները շատ դժվար են վերհանվում։ Այսինքն նշվածը իրենից ենթադրում է համակարգային հարց, որին կոնկրետ անձնավորված դեպքերով մոտենալը շատ դժվար է։ Նույն Տիկին Ջեմա Մարտիրոսյանի դեպքը մեզ հասու է դարձել 2021 թվականի հունիսի 29-ին կամ 28-ին։ Այսինքն մենք ունենալով նման կարճ ժամկետներ, կարճ կառուցակարգեր, որը ի դեպ չեմ վիճարկում, պետք է այդպեսին լինի, ընտրությունները չեն կարող շատ երկար ժամանակ տևել կամ դրա հետ ընտրական շղթան երկար տևել։ Այստեղ այս խնդիրը բարձր դատարան ուղղակիորեն կապված է այն արցի հետ, որը նաև ոստիկանության ներկայացուցիչն էի ներկայացնում, ընտրական ընդհանուր ցուցակները։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունում այսօր 2.5 միլիոնից ավելին մարդ այնպես է, որ վերջին 6 ամիսը մշտապես բնակվում է։ Այստեղ է հարցը։ Եվ ես գտնում եմ, որ առնվազն կապը տալով 109,000 չաշխատող անձնակրերի մենք փորձ էինք անում վերհանել հնարավոր այդ ռումբերից կամ քաղցկեղ խնդիրներից մեկը, որովհետև տեսնել դա որպես մեխանիզմ մենք տեսնում ենք տրամաբանություն։ Այն որ բարձր դատարան այս ընտրությունները ունեցել են իրենց լուրջ խնդիրները, մեզ համար հստակ է։ Բարձր դատարանը կարտահայտի իր դիրքորոշումը, բայց այն որ այդ խնդիրները մի մասը լուծվել են, դա եւս փաստ է։ Հայաստանի Հանրապետությունում չկա մի ոլորտ, որ վերջին 30 տարիների ընթացքի հեռանկարով դիտարկենք, մենք չենք տեսնի, որ այնտեղ դինամիկա չկա։ Ինձ համար բարձր դատարան զուտ հնարավորությունից օգտվելով, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ ուզում ասել, մենք չպետք է որևէ կերպ ստվերենք ամեն ինչ։ Այո, 30 տարիներում եղել են խնդիրներ, բայց եղել են նաև ձեռքբերումներ։ Եվ ես կարծում եմ շատերի համար իսկապես
կարևոր կլինի նաև այն, օրինակ այս դատական նիստից, այս պատկերից, որ բարձր դատարանի արգարժան դատավոր Վահե Գրիգորյանի կողմից արձանագրվեց 2016 թվականի ընտրական օրենսգրքի հեղափոխական դրական իմաստով բնույթը։ Բայց առնվազն դիսկուրսը, որը նկատվում է, այնպիսինն է, որ որևէ նման բան չի եղել։ Այնինչ եղել է մինչև 2018 թվականը իր մեջ դրականը չի պարունակել։ Վերադառնալով խնդրին։ Եկեք քաղաքական գնահատականից։ Վերադառնալով խնդրին գործիքի օգտագործման վերաբերյալ։ Վերադառնալով խնդրին, գործիքի իրացումը իրենից ներկայացնում է կոնկրետ շատ թիրախավորված տեղեկությունների առկայությունը։ Իսկ իրավիճակը այնպիսին է, որ նման տեղեկություններ ստանալը կոնկրետավորված չափազանց բարդ խնդիր է։ Դա ոչ թե օրենսդրության խնդիրն է, բնավ ոչ, դա իրավիճակային խնդիրն է։ Եվ այդ իսկ պատճառով բարձր դատարան, կարծում եմ նաև հենց սահմանադրական դատարանը ունենալով ևս հնարավորություն սեկտով բոլոր տվյալները ճշգրտելու, և նաև դրանով ի դեպ ազգային անվտանգության ծառայությունը, որ պետք է լիներ այստեղ հարակից պատասխանող, շատ տրամաբանական կլիներ։ Մենք այդ գործիքը չենք կարողացել իրականացնել մինչև հուլիսի 2-ը, բայց դա որևէ կերպ մեզ չէր արգելափակում, և նույնիսկ հիմա չի արգելափակում այդ գործիքը իրացնել։ Եվ նույն ենթադրենք բացահայտել քաղցկեղի հաղթահարումը կամ քաղցկեղի դեռևս առկայություն։ Եվ վերջին հարցը ձեզ, դուք հղում տալով ձեր վկայը կոչած աղբյուրներին նշում էիք, որ իրականում ազգային ժողովում մեծամասնություն ունեցող խմբակցության առավելագույն տեղերը պետք է սահմանափակվեն 3/5-ով, այսինքն մինչև 3/5-ով, և որ դա սահմանադրի կամքին վերագրելի մոտեցումը։ Իսկ ինչ նկատառում կարող է դրա տակ դրված լինել։ Ինչի պիտի 3/5-ը դիտարկվի որպես այն օպտիմալ չափը, որը պիտի լինի առավելագույնը, մինչև 3/5-ը, որը պիտի լինի առավելագույնը, որ ժողովրդի ընտրությամբ ստացած որևէ քաղաքական ուժ զբաղեցնի հանրապետության բարձրագույն օրենսդիրմանը։ Շնորհակալություն, բարձր դատարան։ Իմ վկայը կոչած աղբյուրը, ի դեպ, դուք այդպես ձևակերպեցիք, բայց աղբյուրը հանդիսանում է սահմանադրության։ Ես ընդամենը այս պահին այդ երկար անվանման մեջ ճշգրիտ չլինելու ռիսկից խուսափելու համար այդպես ասեցի։ Շատ լավ, բայց ես բոլոր դեպքերում առանց երկար նշելով անունը պարզապես կասեմ հետևյալ կերպ. 2015 թվականի սահմանադրության փոփոխությունների հայեցակարգ, 2015 թվականի սահմանադրության փոփոխությունների վերջնական նախագծի տեքստի հիմնավորում։ Ես կարծում եմ, այդ աղբյուրները ինքնին սահմանադրի կամքի բացահայտման առավել քան պատշաճ աղբյուր են։ Նպատակը, որը սահմանադիրը հետապնդել է, կարծում եմ, հենց կարամ այս մեր հարցու պատասխանի շրջանակներում մեկ օրինակ վերել։ Դուք նշեցիք 2016 թվականի ընտրական օրենսգիրքը։ 2016 թվականի ընտրական օրենսգիրքը չէր ընդունվել մեկ ուժի կամքով։ 2016 թվականի ընտրական օրենսգիրքը ընդունվել էր այո, բավականին լայն կոնսոլիդացիայի և համաձայնության արդյունքում։ Սահմանադիրը, ես կարծում եմ, ուզել էր, որ 2015 թվականից հետո սահմանադրական օրենքները, ի դեպ ընտրական օրենսգիրքն էլ սահմանադրական օրենք է դիտարկվում, ընդունվեն նման ձևով, ընդունվեն ոչ թե մեկ ուժի կամքի արտահայտման ձևով, այլ կոնսոլիդացիայի ձևով, զսպումների հակակշիռների դասական իրացման ձևով, որ չլինի մի իրավիճակ, խորին հարգանքով նաև դատարանում ներկայացված, օրինակ հարակից պատասխանող դատախազության ներկայացուցիչների, բայց 2022 թվականին նոր դատախազ պետք է ընտրվի։ Սահմանադիրը ուզել է, որ գլխավոր դատախազը չլինի մեկ ուժի կողմից նշանակված։ Սահմանադիրը ուզել է, որ գլխավոր դատախազը ունենա նման անկախություն։ Սահմանադիրը ուզել է, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամները չընտրվեն մեկ ուժի կողմից, այլ ընտրվեն կոնսոլիդացիայի արդյունքում։ Մարդու իրավունքների պաշտպանը ընտրվի կոնսոլիդացիայի արդյունքում, այլ ոչ թե մեկ ուժի կամքի արտահայտմամբ։ Բարձր դատարան, սահմանադիրը ուզել է նաև, որ հենց բարձր դատարանի հարգարժան դատավորները ևս ընտրվեն ոչ թե մեկ ուժի որոշմամբ և կամ արտահայտմամբ,
այլ մի քանի ուժերի, որտեվ մինչև 3/5 մանդատների բաշխման շեմը սամանադրի կամքը, իդե, որտեվ չէ որ այդ 3/5-ը ընդդիմադիրների ուժը դերը բարձրացնելու համար է եղել, հենց դա է ուզել։ Դրանով իսկ երաշխավորելով ժողովրդավարության սկզբունքի դասական իրացումը, որովհետև 3/5-ը որևէ կերպ չի բախվում կառավարության բնականոն գործունեության հետ բարձր դատարան։ Օրենքներ, օրենսգրքեր, ենթադրենք գերավճարների հետ կապված վերադարձի կառավարության որոշումներ նախընտրական քարոզարշավի շրջանում, դրանք բոլորը կարող են իրականացնել, բայց ընտրական օրենսգիրք, սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենք, դատական օրենսգիրք, ԲԴԽ-ի անդամներ, բոլոր այն մարմինները, որոնք պետք է ունենան անկախության բարձր աստիճան, ազգային ժողովի մեկ ուժի կամքից կախված չլինեն։ Բարձր դատարան, ես նաև համոզված եմ, որ շատերը տեսել են նաև այն պատկերը, երբ լինում է, որ մեկ ուժի կողմից ընտրված, մեկ միասնական ուժի կողմից ընտրված պաշտոնյան ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ ինչ իրավիճակում է հայտնվում։ Նաև հենց դա, որպես երևույթ, պնդում է, այդ արվում է, որ չէ որ մեկ ուժի կողմից եք դուք ընտրվել, իսկ հիմա այսպիսի վարկագից եք դրսևորում։ Հենց դրա համար իմ պատկերացմամբ սահմանադիրը բացառելու համար այդպիսի պորտալաժ պաշտոնյաների համար, իսկ սահմանադրական օրենքների համար ապահովելու քաղաքական կոնսոլիդացիա, զսպում եւ հակակշռում, այնպես ինչպես եղել է 16-ի ընտրական օրենսգրքի դեպքում։ Շնորհակալ եմ, պարոն Վարդավանյան, ես հարցեր չունեմ ձեզ։